Անհամատեղելի են այսօրվա չարիքի իշխանությունը եւ այս խորհուրդը։ Անհամատեղելի։ Դուք պատկերացնում եք, եթե 107 տարի առաջ Գևորգ հինգերորդ վեհափառը, Արամ Մանուկյանը, գեներալ Սիլիկյանը, գեներալ Նազարբեկյանը, Պողոս բեգ Փիրումյանը, Դանիել բեգ Փիրումյանը, Գարեգին Հովսեփյանը, Դրաստամատ Կանայանը եւ մնացած բոլորը հանկարծ ասեին, դե ժողովուրդ, չեն կարողանում, գնանք իրական Հայաստանի հետքերով, այսօրվա չարիքի ասած։ Այսօր մենք գոյություն կունենայինք ընդհանրապես։ Չէինք ունենա, վստահաբար չէինք ունենա։ Այսօր մայր տաճար, մայր աթոռ Սուրբ Էջմիածին կունենայինք, վստահաբար չէինք ունենա։ Եվ գոյություն ընդհանրապես չէինք ունենա։ Հիմա այս չարիքները ինչ համատեղելիություն ունեն այսօրվա խորհրդի հետ, բացարձակ չունեն, բացարձակ։ Սրանք պղծել, մսխել, ջարդել, փշրել են ամեն ինչ։ Գողացել են, պատիվ էլ, ուրախություն էլ, ամեն բան էլ եւ ժողովրդին տևապես տանում են պարտության, ոչ թե հաղթանակի, ժողովրդին տևապես տանում են սպառողականության, ոչ թե հաղթանակի, ոչ թե երազների, ոչ թե տեսիլքների։